Չնայած արկերի թերակատարմանը հաջողվեց կառավարությունը ամբողջ ծախսային պարտավորությունները կատարել եւ որևէ ծախսային պարտավորություն չկար, որը չկատարվեց։ Վարկերի հաշվին այո, կատարվեց հետեւյալ. Վարկերի հաշվին, ծախսերի ավելի օպտիմալ կատարման հաշվին, որովհետեւ բացի վարկերից, որը լրացուցիչ աղբյուր հանդիսացան այդ ծախսերը կատարելու, նաեւ որոշակի ծախսեր չկատարվեցին, դրանք ոչ աշխատավարձային, ոչ սոցիալական ծախսեր էին։ Իսկ ինչ գումարի մասին է խոսքը Կոնսաֆերեն մոտավորապես? Ինչի՞ առումով։ Հարկերի չհավաքման եւ վարկերի ներգրավման մոտավորապես ինչքան գումար ներգրավվեց հարկերի հետ։ Մոտավորապես ուրեմն ես հիմա բան եթե ձերքից տակ ունենայի ավելի կոնկրետ ասեի, որովհետեւ մոտավորապես ասել է ոչ ձեզ բան տալիս, ոչ էլ ինձ տալիս, բայց ես ձեզ ասեմ, մոտավորապես 80 միլիարդի շուրջ հարկեր չկատարվեց, սակայն գիտեք, որ մենք ստացանք վարկ մոտ 48 միլիարդ, մենք ստացանք լրացուցիչ եկամուտներ 4 միլիարդ եւ որոշակի ծախսեր չկատարվեց։ Պարոն Սաֆարյան, նման տեսակետ է, որ Հայաստան շարքային քաղաքացու կյանքը վատացավ, երբ իրարտակին պարտքը մեծացավ ու ավելի վատացավ Հայաստանի վիճակարարությունը, հա, նախորդ տարի։ Ես ոնց մեկնալու։ Ես կարծում եմ, որ եթե նայենք բյուջետային տեսակետից, եթե նայենք, եթե հաշվի առնենք, թե ինչպիսին է եղել գնաճը, եղել 15 թվականի սոցիալական ցուցանիշների աճը, միանշանակ նշել, որ դա տեսակետ ընդամենը, որ սոցիալական վիճակը վատացավ, տնտեսագիտական շատ մեծ հիմնավորվածություն չունի, որովհետև 15 թվականին ի տարբերություն 16 թվականին մենք ունենք եւ աշխատավարձերի բարձրացում, եւ թոշակների բարձրացում, եւ չունենք բարձր գնաճ։ Պարոն Սաֆարյան, մենք երեք օրինակ ենք հաշվարկել ենք ուղղակի դիմելի դարձումներով, անցած տարվա ընթացքում Հայաստանի վերսրած արտաքին պարտքը եւ պարտքային խոստումները, պարտքային խոստումները հաշվարկելպես 2.5 միլիարդ անցած տարի լրացուցիչ Հայաստանը վարկ է ստացել կամ վարկային խոստում է։ Արդյոք սա արդեն մտահոգիչ չի։ Արտաքին պարտքի վերաբերյալ բազմիցս մենք խոսել ենք, այն ցուցանիշը, որը մենք ունենք եւ այն ցուցանիշը, որ մենք ունենանք տարեվերջին, 42%-ից հասնելու է 48% 16 թվականին, այսինքն հնայի նկատմամբ 42% է եղել, 42.4 մոտավորապես։ Մտահոգիչ, մտահոգվել միշտ էլ պարտք վերցնողը միշտ էլ պետք է մտահոգ լինի, անկախ պարտքի մեծությունից։ Այդ մտահոգությունը, այսինքն, բայց դրանով չպետք է սահմանափակվել, միայն մտահոգվելով չպետք է սահմանափակվել։ Մենք ազգային ժողովում, երբ ներկայացնում էինք պետական պարտքը, ասացինք, որ դա մեզ դրդում է երկու կարևորագույն հետագա գործողությունների, առաջինը առավել արդյունավետ իրականացնել ծախսումը այդ վարկերի, եւ երկրորդը ավելի շատ վերցնել այնպիսի վարկեր հետագայում, որոնք նպաստելու են մեր տնտեսական աճին։